Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Սիրելի բարեկամներ, այժմ սկսենք մասնակիցների պարգևատրման արարողությունը, նախ պարգևատրվեն պրոֆեսիոնալ մարզիկները։ Ապկին ատլետներին պարգևատրելու համար հարթակի մոտ եմ հրավիրում Վաղարշապատ համայնքի ղեկավարի տեղակալ Արսեն Պետրոսյանին։ Եվ այսպես, շատ թեժ պայքարում, կրցանակային, երրորդ տեղ է գրավել, Մարի Սարգսյանը։ Մարի Սարգսյանը Շիրակի մարզի Գյումրի քաղաքից է։ Երրորդ մրցանակակիրը ստանում է նաև 300 000 դրամ պարգև։ Երկրորդ պատվավոր տեղն է գրավել Լիլիթ Հարությունյանը։ Լիլիթ Հարությունյանը Լոռու մարզի Վանաձոր քաղաքից է։ Արծաթե մեդալակիրը ստանում է 500 000 դրամ դրամական պարգև։ Եվ այս թեժ պայքարի արդյունքում մրցանակային առաջին տեղն է գրավել և 1 000 000 դրամ վաստակել Էլադա Ալավերդյանը։ Էլադա Ալավերդյանը Լոռու մարզի Վանաձոր քաղաքից է։ Պարկ եմ համարում նշել, որ կին ատլետների պայքարին մասնակցեց նաև օլիմպիական խաղերի կրկնակի մասնակից Վարսենիկ Մանուչարյանը։ Լող ցածերից երկրորդ։ Տղամարդ ատլետների պարգևատրելու համար հարթակի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթ և Սպորտի նախարարության Սպորտի քաղաքականության վարչության պետ Նարինե Շահբազյանին։ Մրցանակային երրորդ տեղ է գրավել Վանյա Սարգսյանը։
Վանյա Սարգսյանը Շիրակի մարզի Ջաջուր գյուղից է։ Արծաթե մեդալակիր է դարձել Ռոման Ալեքսանյանը։ Ռոման Ալեքսանյանը Արարատի մարզի Մրգավան գյուղից է։ Ատլետների ցանկում առաջինը վերջնակիցը հատեց Փարիզի օլիմպիական խաղերի մասնակից Երևան Մկրտչյանը։ Մկրտչյանը Շիրակի մարզի Ջրաձոր գյուղից է։ Իդեպ պարգևատրվում են նաև դրամական պարգևով 4-ից 10-րդ տեղերը գրաված մասնակիցները։ Շնորհակալություն։ Իսկ այժմ դպրոցականների պարգևատրելու համար Արտակի մոտ եմ հրավիրում Արմավիրի մարզպետ Դավիթ Խուդատյանին։ Նախ կպարգևատրվեն դպրոցական մեդալակիր աղջիկները, նրանց հրավիրում եմ Արտակի մոտ։ Մրցանակային երրորդ տեղ է գրավել Անահիտ Մարգարյանը։ Անահիտ Մարգարյանը Շիրակի մարզի Աշոտ գյուղից է։ Երկրորդ մրցանակակիրը Մարգարիտա Կարապետյան։ Մարգարիտա Կարապետյանը Շիրակի մարզի Աշոտ գյուղից է։ Շիրակի մարզի աղջիկները այս խմբում բացահայտ ֆավորիտ էին փաստորեն, որովհետև առաջին տեղում Ռոզա Սիմոնյան։ Ռոզա Սիմոնյանը Շիրակի մարզի Գյումրի քաղաքից է։ Եվ պարոն Խուդատյան հիշատակի լուսանկար։ Այս դուք մնացեք պարոն Խուդատյան, դուք պարգևատրվել եք նաև դպրոցական տղաներին, շնորհակալություն աղջիկներ։ Արտակի մոտ եմ հրավիրում դպրոցական մեդալակիր տղաներին։ Դպրոցական տղաների պայքարում մրցանակային երրորդ տեղ գրավեց Նարեկ Իսավերդյանը։ Նարեկ Իսավերդյանը Սյունիքի մարզի Կապան քաղաքից է։ Պատվոհարտակի երկրորդ աստիճանին է կանգնում Իգրան Սարգսյանը։ Իգրան Սարգսյանը Արարատի մարզի Ուցածոր գյուղից է։ Աների պայքարում պատվոհարտակի ամենաբարձր աստիճանին է կանգնում Գառնիկ Սարգսյանը։ Գառնիկ Սարգսյանը Շիրակի մարզի Սառնախփյուր գյուղից է։ Շնորհակալություն պարոն Խուդատյան։ Պարգևատրման համար Արտակի մոտ ենք հրավիրում առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանին։ Նա կպարգևատրի 41 տարեկանից բարձր տարիքային խմբի կանանց։
Մեդալակիրներին հրավիրում եմ հարթակի մոտ։ Այս ձևում մրցանակային երրորդ տեղը գրավել Հասմիկ Հարությունյանը։ Հասմիկ Հարությունյանը Արարատի մարզի Տափերական գյուղից է։ Երկրորդ մրցանակակիրը Քրիստինե Միկոյան։ Քրիստինե Միկոյանը մայրաքաղաք Երևանից է։ Իսկ առաջինը վերջնակիցը հապեց և 1 միլիոն դրամի արժանանում նաև Լիանա Հարությունյանը։ Լիանա Հարությունյանը նույնպես մայրաքաղաք Երևանից է։ Շնորհակալություն։ Արգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանին։ Արգևատրվում են 41 տարեկանից բարձր տարիքային խմբի մեդալակիր համարտիկ։ Մեդալակիրներին հրավիրում եմ հարթակի մոտ։ Երրորդ մրցանակակիր է դառնում Գուրգեն Մարտիրոսյանը։ Գուրգեն Մարտիրոսյանը մայրաքաղաք Երևանից է։ Երկրորդ մրցանակակիրը Համազազպ Մամիկոնյան։ Համազազպ Մամիկոնյանը Վրաստանի Հանրապետության Թբիլիսի քաղաքից է։ Եվ մրցանակային առաջին տեղ է գրավել Գևորգ Թորոսյանը։ Գևորգ Թորոսյանը մայրաքաղաք Երևանից է։ Շնորհակալություն, Տիկինե Անդրեասյան, ձեզ խնդրեմ սպասել։ Դուք կպարգևատրեք նաև 18-ից 40 տարեկան կին մեդալակիրներին, աղջիկներին հրավիրում եմ հարթակի մոտ։ Մրցանակային երրորդ տեղ է գրավել Սարա Ստայցը։ Սարա Ստայցը Շիրակի մարզի Գյումրի քաղաքից է։ Երկրորդ տեղ է գրավել Կատյա Գալստյանը։ Կատյա Գալստյանը Շիրակի մարզի Աշոտք գյուղից է։ Եվ կանանց պայքարում լավագույն արդյունքը ցույց է տվել Աննա Բորիսենկոն։ Աննա Բորիսենկոն մայրաքաղաք Երևանից է։ Շնորհակալություն, շնորհակալություն աղջիկներ։
Այժմ պարգևատրման համար շարտակի մոտ են գրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Որով վարչապետը նախ կպարգևատրի մրցման մրցաշարի ամենատարեց մասնակիցներին։ Մասնակիցները վարչապետի կողմից պարգևատրվեն արժեքավոր նվերով։ Ամենատարեց կին մասնակիցը Սիրվարդ Բաղյանն է։ Սիրվարդ Բաղյանը ծնվել է 1963 թվականին Լոռու մարզի Վանաձոր քաղաքում։ Այս մրցաշարի ամենատարեց տղամարդ մասնակիցը Աշոտ Բալագյոզյանն է։ Աշոտ Բալագյոզյանը ծնվել է 1945 թվականին մայրաքաղաք Երևանում։ Շնորհակալություն։ Իսկ այժմ պարգևատրվեն 18-ից 40 տարեկան մեդալակիր տղամարդիկ։ Մեդալակիրներին հրավիրում եմ հարթակի մոտ։ Այս պայքարում մրցանակային երրորդն է գրավել Միքայելյանը։ Միքայել Միքայելյանը Շիրակի մարզի Աշոտ գյուղից է։ Իդեպ Միքայել Միքայելյանը եւս Օլիմպիական խաղերի մասնակից է ձմեռային Օլիմպիական խաղերի երկը։ Մրցանակային երկրորդն է գրավել Դմիտրի Կորոլևը։ Դմիտրի Կորոլևը Ռուսաստանի Դաշնությամբ Ուրսկ քաղաքից է։ Իսկ լավագույն արդյունքը ցույց է տվել Սպարտակ Ոսկանյանը։ Սպարտակ Ոսկանյանը Շիրակի մարզի Աշոտ գյուղից է։ Հիշատակի լուսանկար։ Դիտակ եւ պարոնայք, այժմ կնչի Հայաստանի Հանրապետության պետական օրներգը։ Օրներգը կատարի Երևանի պետական կամերային երգչախումբը, ղեկավար Քրիստինա Ոսկանյան։ Oh!
Շնորհակալություն։ Այժմ խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հարգելի ներկաներ, Խճուղավազքի վարչապետի գավաթի հարգելի մասնակիցներ եւ հաղթողներ, շնորհավորում եմ բոլորիս այսօրվա իրադարձության կապակցությամբ։ Ճիշտն ասած, մենք գալիս ենք Շիրակի մարզից եւ ճիշտն ասած, երեկել Աշոցքում ենք եղել, ու այնտեղ ահագին ցուրտ է, դրա համար է ցես տակ հագնված եւ հիմա վերադառնալով կրկին հայտնվեցինք Փաստորեն Շիրակի մարզում։ Նկատի ունեմ հաղթողների առատության առումով, ինչի կապակցությամբ ուզում եմ շնորհավորել Շիրակի մարզի մեր դպրոցականներին հատկապես եւ իհարկե մյուս բոլոր հաղթողներին։ Ինչ ենք մենք այս մրցաշարերը անում, սիրելի ներկաներ։ Մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների շրջանում փոխել վերաբերմունքը սպորտի նկատմամբ։ Ինչպես փոխել, որովհետեւ սովորաբար Հայաստանում քաղաքացիների մեծ մասը սպորտ ընկալում է որպես իրենից հեռու ինչ-որ մի բան, որը ինքը առաջվում է հեռուստացույցի էկրաններից այն կողմ գտնվող իրադարձություն որպես, եւ ինչ որ մարզական իրադարձություններում, եթե հաջողվում է տոմս ձեռք բերելով եւ այդպես շարունակ։ Մենք ուզում ենք, որ ֆիզկուլտուրան եւ սպորտը դառնա մեր կյանքի եւ առօրեականության անբաժանելի մաս, որովհետեւ էտել եկեք հաշվի առնենք, այստեղ մրցանակակիրները բավական շոշափելի գումարներ են վաստակում եւ նաեւ տեսեք ինչ բարձրաստիճան ներկայությամբ մենք նրանց պարգևատրում։ Բայց ուզում եմ մենք բոլորս արձանագրենք, որ այս մարդիկ նախորդ ողջ տարվա ընթացքում պարտադիր իրենք ակտիվ կյանքով են ապրել, նրանցից ոչ բոլորն են մարզիկ, եւ մենք ուզում ենք, որ նախ մեր մարզիկները ավելի ակտիվ լինեն, ավելի ակտիվ եւ մեծ հաջողություններ ձեռք բերեն, բայց ուզում եմ նաեւ որ Հայաստանի բոլոր քաղաքացիները ապրեն ակտիվ կյանքով։ Սա մի յուրատեսակ ստուգատես է նաեւ մեր դպրոցների եւ ուսուցիչների համար։ Հիմա այնպես է ստացվել, որ մենք վարչապետի գավաթ ֆորմատով մրցաշարերը տրանսֆորմացրել ենք հիմնականում դպրոցական ձևաչափով, կամ հիմա ըստ էության մեր մասնակիցների մեծամասնությունը 80 եւ ավելի տոկոսը դպրոցականներ են։ Մենք երկու ֆորմատ ունենք, որտեղ դեռ ոչ դպրոցականներ են մասնակցում, այստեղ մասնակիցների մի մասը Խճուղավազքի եւ Լոգի Սևանա լճում տեղի ունեցող, եւ սա մի ստուգատես է մեր դպրոցների եւ մեր ուսուցիչների համար, եւ մենք տեսնում ենք, որ կան ուսուցիչներ, ովքեր հաջողություններ են գրանցում, հաջողություններ են ձեռք բերում, եւ մենք ուզում ենք նաեւ այդ գնահատանքի խոսքերը ասել մեր ուսուցիչներին, գնահատանքի խոսքերը ասել այդ դպրոցներին, բայց կարծում եմ նաեւ այստեղ մի փոքր մյուս ֆորմատներում մենք նաեւ որոշակի պարգևատրում նաեւ նախատեսում ենք դպրոցների եւ մարզիչների համար, եթե մենք ներառել ենք դպրոցականներին, կարծում եմ այս ձևաչափում նաեւ մարզիչների եւ դպրոցների համար առնվազն հաջորդ տարվանից պետք է մրցանակներ նախատեսենք։ Հարգելի ներկաներ, վարչապետի գավաթի խճուղային վազքի մրցաշարի սիրելի մասնակիցներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ մասնակցության համար եւ շնորհավորել բոլորիդ էլի մասնակցության առիթով, որովհետեւ շատ կարեւոր է, որ դուք այդ եկաք այստեղ, չափեցիք ձեր ուժերը մյուսների հետ, գնահատեցիք ձեր ուժերը եւ կարող եք առաջադրել առաջիկա խնդիրներ ձեր հնարավորությունների, ձեր ուժերի, ձեր ընթացիկ մարզավիճակի մասին ավելի ամբողջական պատկերացում ստանալով։ Կրկին շնորհակալություն բոլորիդ եւ մինչ հաջորդ հանդիպում վարչապետի գավաթի հաջորդ որևէ մրցաշարում։ Շնորհակալ եմ շատ։